Հանուն Հանրապետության, Հանրապետություն եւ Եվրոպական Հայաստան կուսակցությունների առաջնորդները հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Դրանում ասվում է, որ Եվրամիության եւ Հայաստանի միջև կապերի մասին Եվրախորհրդարանի ընդունած հատուկ բանաձևը, որում Դաշինքի օրենսդիր մարմինն անդրադառնում է նաեւ ԵՄ-ին Հայաստանի անդամակցության թեկնածության հնարավորությանը, նոր դռներ է բացում Հայաստանի առջև։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի խոսքով ԵՄ-ին Հայաստանի անդամակցության թեկնածության հայտը միակ ողջամիտ ռազմավարական նպատակն է, որն իրապես կարող է Հայաստանի հարատևության երաշխիք դառնալ։ Եվրամիության անդամության հերանկարը համազգային համաժողովրդական նպատակ եւ ռազմավարություն է, որից պիտի բխեն եւ ածանցվեն մեր բոլոր այլ նպատակներն ու ուրեմն օրակարգերը, կլինի արտաքին թե ներքին, եւ սա առնչվում է եւ քաղաքական եւ տնտեսական եւ ամենտանգային բովանդակ այն համախումբ հարցերին ու կարիքներին, որոնց առջև Հայաստանը կանգնած է։ Եվրոպական Հայաստան կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը կարծում է, որ մենք այսօր պատմական օրեր ենք ապրում ներկայում։ Նրա խոսքով 200-ամյա ռուսական լուծն այս օրերին ընկնում է հայ ժողովրդի վզից։ Այնինչ կատարվեց ժամեր առաջ Եվրոպական խորհրդարանում, աննախադեպ է։ Մեր առջև բացվել են դռները, թեև մենք դեռևս չենք էլ թակել այդ դուռը։ Եվ պետք է գնահատենք այս վստահությունը եւ այդ առաջարկը։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էլ կարծում է, որ ԵՄ-ին անդամակցելու դեպքում Հայաստանին սպառնացող հնարավոր բազմաթիվ ռիսկեր կվերանան։ Ես գտնում եմ, որ անվտանգային խնդիրները տարածաշրջանում միանշանակ սրվել էին առավել եւս վերջին օրերին, եւ բոլորը դա զգում էին, եւ սա նաեւ անվտանգային տվյալ խնդրի լուծման բանալիներից մեկն էր, ինչը Եվրոպան շատ արագ կազմակերպեց։ Անկախություն ունենալու ոչ ռիսկային տարբերակ գոնե Հայաստանի պարագայում չկա, որովհետև մենք կենտրոնական Եվրոպայում չենք եւ այդ առումով ռիսկեր կան բոլոր ուղություններով, ասաց Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն ու հավելեց. իսկ ավելի ռիսկային չէ այն, ինչ առաջարկում է Ռուսաստանը, բայց նա նաեւ հայտարարեց. դեպի Եվրոպա գնացող Հայաստանի վրա հարձակվելն անհամեմատ ավելի ծանր ու բարդ է լինելու Ադրբեջանի եւ Ռուսաստանի համար։ Հայաստանի հետ լինելով Հայաստանի ամբողջ սահմաններում կանգնելու են ռուս խաղապահները, զվարթնոցում լինելու են ռուս խաղապահները, Հայաստանի սահմանով Թուրքիան ու Ադրբեջանը դեպի Նախիջևանից դեպի Ադրբեջան են գնալու ռուս սահմանապահների վերահսկողությամբ, իսկ այդ նշանակում է, որ Հայաստանը դեֆակտո գոյություն չունեցող պետություն է։ Սա իմ համար ամենամեծ ռիսկն է։ Չկա ավելի մեծ ռիսկ, քան սեփական պետականությունը կորցնելը։ Նորից պիտի ցիտեմ եղբորս, ինքն ասում էր, որ տարածքներ կարելի է կորցնել։ Պատմությունը ցույց տվեց, որ տարածքներ կարելի է նաև գրավել։ Անկախությունն է, որ որևէ պարագայում կորցնել չի կարելի։ Օրակարգը, որի շուրջ համախմբվել ենք, կարևոր ուղերձ է մի քանի հասցեատերերի։ Դա ուղղված է մեր ներքին դաշտում քաղաքական դերակատարներին, որ այս օրակարգը մենք չենք փոխելու եւ բոլոր հնարավոր քաղաքական միջոցներով պաշտպանելու ենք, ասում է Արման Բաբաջանյանն ու ընդգծում. Ռուսաստանի մեր գործընկերները կարծում էին, որ այս օրակարգը բացառապես իշխանական է, եւ մենք ցույց ենք տալիս, որ այս օրակարգն ունի լայն հանրային հասարակական քաղաքական աջակցություն։ Մենք ցույց ենք տալիս մեր անվերապահ զորակցությունն այդ օրակարգին իշխանության նախաձեռնությանը։ Սպառնալիքները, որոնք այսօր Հայաստանի առջև կան, դրանք ոչ միայն ներքին, ոչ միայն արտաքին, նաև ներքին քաղաքական բնույթի են, եւ այն պատրաստությունները, որ որոշ քաղաքական շրջանակներ այս պահին ունեն, հենց նաև երկրի ներսում այս օրակարգով, արտաքին քաղաքական օրակարգով երկրի ներսում հեղաշրջում իրականացնելու նպատակ ունի, եւ մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւս գիտակցում է այն վտանգները, որոնք որ ոչ միայն պետության գլխին են, նաև իր իշխանության գլխին են։ Հենց այդ պատճառով, որ Ռուսաստանը իր անվտանգային երաշխիքները սպառնալիքներով է մեզ առաջարկում, մենք պետք է հասկանանք շատ պարզ. մենք չենք կարողանա միայնակ դիմակայել դրան, ոչ մի ֆիդայական հերոսական ջանք չի բրկի մեզ, եթե մենք մնանք միայնակ մեկուսացված, ինչպես մենք եղել ենք 20 թվականին, 23 թվականին։ Հենց դա է պատճառը, որ մենք օր առաջ, ժամ առաջ պետք է մտնենք ռազմաքաղաքական նոր դաշինքի մեջ։
Խմբակցությունների ղեկավարները նշում են, որ սա այն եզակի ելքերից է, որը կարող է Հայաստանի Հանրապետությանը որպես պետություն դուրս բերել այն իրավիճակներից, որում գտնվում ենք 2020 թվականից։ Չէ՞ որ Եվրոպան ճանաչում է Հայաստանի սահմանները, եվրոպական դիտորդներն այստեղ խաղաղության լուրջ հնարավորություն տվեցին եւ սահմաններին լուրջ ընդհարումներ չեղան, իսկ մեր ռազմավարական գործընկերն այդպես էլ չճանաչեց մեր սահմանները։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։